Պարոն Մանուկյան, ես էլ եմ, այստեղ եմ, ես էլ եմ շնորհակալի իսկապես շատ բովանդակալից ելույթի, ինչպես նաև հարց ու պատասխանի հնչեցված տարբերակով ձեր խոսքից, իրոք մեծ հաճույքով լսեցի և կուզենայի, որ ժամանակը ավելի երկար լիներ և ավելի երկար խոսեիք, հիմա անցնեմ հարցիս։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ այսօր չկա մարդ, ում հեռուստատեսությամբ մատուցվածը կգոհացնի, սկսած մանկահասակ երեխաներից մինչև մեծահասակ մեր քաղաքացիներին։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ, իսկապես հեռուստատեսությունում ունենք մեծ խնդիր և իսկապես չի գոհացնում մատուցվածը հանրությանը։ Հիմա, եթե դուք ընտրվեք, և ես վստահ եմ, որ դուք կընտրվեք, և հարցս հետևյալն է, ունեք որևէ գործողության պլան մշակած, որ ընտրվելուց հետո առաջին հերթին այդ պլանով սկսեք աշխատել, երկրորդ հարցս արձագանքի ժամանակ կհնչեցնեմ, շնորհակալ եմ նորից։ Քանի որ հենց նոր ասացի, որ ես երբեք չեմ եղել ՀՌՀ անդամ և մանրամասնորեն չեմ պատկերացնում այդ աշխատանքը, ես պատրաստվում եմ ուսումնասիրել այդ աշխատանքի գործառույթները, բնույթը և իմ կարողությունները, իմ ձեռքբերք, իմ գիտելիքները, իմ կարողությունները ի նպաստ դնել այդ աշխատանքին, ծանոթանալ իմ գործընկերների հետ, փորձել եզրեր գտնել, գործը հաճույքի վերածելու ինչու չէ, և հաճույքով գնալ գործի, դա պարզ խնդրեմ արձագանքի գետ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, կուզենայի ձեր կարծիքը լսել նաև այսօրվա մեր լրատվական դաշտի վերաբերյալ, ինչ կարծիք ունեք դուք, հա, շնորհակալ եմ։ Ես հիմա շատ անկեղծ բան պիտի ասեմ, բայց չգիտեմ ինչքանով այս անկեղծությունը այս ամբիոնից թույլատրելի։ Ես լուրեր չեմ նայում, որևէ տեսակի, որևէ ձևի, սա անկեղծ բան եմ ասում, կներեք, ես պատրաստվում եմ վաղվանից նայել, եթե ընտրվում եմ, բայց խնայում եմ ինձ, իմ նյարդերը, ի վերջո մարդ եմ, չէ, ես է կարող եմ ճղայնանալ, իսկ ես չեմ ուզում ճղայնանալ, դրա համար չեմ նայում, լուրեր, ոչ մի տեսակի, որևէ կերպ, որևէ միջոցով, լուրեր չեմ նայում, որտև նայել եմ, տեսել եմ, հերիքա։